տարերային աղետի մասին այժմ։ Օգոստոսի 21-ին Ադիգենի քաղաքապետարանում տեղացած ուժեղ կարկուտը վնաս է հասցրել 7 գյուղի բնակչությանը։ Ինչպես պատմում են տեղացիները, տարերային աղետն ամբողջությամբ ավերել է գյուղատնտեսական ցանքատարածությունները, վնասել տների տանիքներն ու մեքենաները, սպանել ընտանի թռչուններին։ Տեղացիների խոսքով կարկուտը տևել է մոտ 15-ից 20 րոպե, ամենաշատը տուժել է Չորչանի գյուղը։ Նույնիսկ տերևները չեն մնացել ծառերի վրա, ամեն ինչ ոչնչացվել է, ասում է տեղացիներից մեկը։ Ուժեղ կարկուտը վնասել է նաև Իմերթու բանին և Իջարեթին։ Տեղացիները պատմում են, որ Չորչանիի նման իրենց գյուղում էլ շատ մեքենաներ են վնասվել։ Քաղաքապետ Գոչա Քիմաձեի պարզաբանմամբ աղետի ավարտից հետո տեղական ինքնակառավարման մարմինների աշխատակիցները գնացել են բոլոր 7 գյուղեր և տեղում ուսումնասիրել իրավիճակը։ Տարերային աղետի պատճառած վնասը կազմում է մոտ 300 000 լարի։ Քաղաքապետի խոսքով վնասի հաշվարկը դեռ շարունակվում է։